Ոստիկանության զորքերի ծառայության խնդիրներից է հատուկ և կարևորագույն օբյեկտների պահպանումն ու հատուկ բեռների տեղափոխման անվտանգության ապահովումը։ Ծառայությունն անթերի կատարելու, զորքերի ֆիզիկական, մարտական ու հոգեբանական պատրաստվածության մակարդակը մշտապես բարձր պահելու համար պարբերաբար անցկացվում են տարատեսակ զորավարժություններ։ թվականի պատրաստության պլանի համաձայն 10.01, 10.31 և 10.43 զորամասերի ծառայողների մասնակցությամբ ապրիլի 17-ից 23-ն անցկացվեցին շտաբային մարզումներ և մարտավարամասնագիտական զորավարժություններ։ Թեման՝ հատուկ կարևորագույն օբյեկտի պահպանության և պաշտպանության կազմակերպման ժամանակ հավանական հակառակորդի դիվերսիոն, հետախուզական խմբի հայտնաբերումն ու ոչնչացումներ։ Զորավարժությունների նպատակներ. Կատարելագործել արտակարգ իրավիճակների ժամանակ ստորաբաժանումների հատուկ գործընթացների ղեկավարման գործում հրամանատարական կազմի ունակությունները, հասնել ստորաբաժանումների միջև ներդաշնակ գործողությունների ապահովման ու անձնակազմի բարձր հոգեբանական հատկանիշների ձևավորման։ Յոթօրյա զորավարժությունը բաղկացած էր 3 փուլից։ Անձնակազմը հանդերձավորված էր համապատասխան համազգեստով և միջոցներով, իսկ փոխադրամիջոցները մարտական և հատուկ տեխնիկան հանվել էր անհրաժեշտ ելման բնակից երթի համար։ Զորավարժության ժամանակ բոլոր ծառայությունները ցուցադրեցին բարձր մարտական պատրաստվածություն և գործեցին հմտորեն, պատշաճ կերպով լուծելով իրենց առջև դրված խնդիրները։ Բավական արդյունավետ գործեցին նաև զորամասերի շտաբները, որոնք նորմատիվային ժամանակահատվածում պատրաստեցին զորավարժության անհրաժեշտ փաստաթղթերն ու հրաման կարգադրությունների միջոցով հստակ իրականացրին զորքերի անհրաժեշտ համագործակցությունն ու ղեկավարումը։ Մեկ շաբաթյա զորավարժությունները ցույց տվեցին, որ ոստիկանության զորքերի զորամասերում ընթացող բարեփոխումներն ուղեկցվում են ծառայողների մարտավարամասնագիտական մակարդակի կատարելագործման ուղղված աշխատանքներով։ Կարող ենք վստահորեն փաստել, որ ծառայողների մարտական պատրաստությունը հաստատուն հիմքերի վրա է։ Անձնակազմը պատրաստ է անմնացոր ծառայել հայրենիքին և լիարժեք կատարել մարտական խնդիրները։ Զորավարժության ավարտին ոստիկանության զորքերի հրամանատարի առաջին տեղակալ շտաբի պետ գնդապետ Բակուր Աղաջանյանը գոհունակություն հայտնեց գործողությունների վերաբերյալ և նախանշեց հաջորդ վարժանքի խնդիրներն ու նպատակները։